Ողջույն սիրելի հետևորդներ, ձեզ հետ Աննան է եւ խոհանոց.am-ի եթերում այսօր պատրաստելու ենք, ինչ ենք այսօր պատրաստելու, պատրաստելու ենք լավաշով եւ հավի կրծքամսով, կլավներ կամ ռուլետներ կամ նույնիսկ կարելի է ասել բլինչիկներ, որովհետեւ բլինչիկի շերտի փոխարեն օգտագործելու եմ լավաշ, որ շատ ժամանակ չանցկացնենք խոհանոցում, չնայած հենց լավաշով է շատ համեղ, լավ, երևի անվանենք կլաններ, հա, լավաշով եւ հավի կրծքամսով կլաններ, դուք էլ չգիտեք, ես էլ չգիտեմ, լավ, ինչ հեվից է, պատրաստում ենք հետաքրքիր ուտեստ, հետաքրքիր եւ ամենակարևորը համեղ։ Հիմա շատ արագ կներկայացնեմ բաղադրիչները, ամեն դեպքում եկեք ռուլետներ պատրաստենք լավաշով, ճիշտ է։ Եվ հիմա ներկայացնում եմ բաղադրիչները, մեզ հարկավոր է նախ առաջին հերթին լավաշ եմ օգտագործում, դե եթե հավի կրծքամսով է, իհարկե 300 գրամ հավի կրծքամիս է, ինձ հարկավոր 170 գրամ, այստեղ 170 գրամ սուլուգունի պանիր է, մոտ 70 գրամ պահածոյացված եգիպտացորեն, 300 գրամ լոլիկ, կեղևահանած լոլիկ է, որ ես մանր կտրատել եմ, 1 հատ պղպեղ, 1 հատ սող, 2 պճեղ սխտոր, համեմ, ձեթե մեզ հարկավոր եւ համեմունքներ, համեմունքներից օգտագործում եմ աղ, սև պղպեղ եւ համեմի սերմ։ Եվ այսպես սկսում ենք պատրաստել եւ ինչ ենք անում, հա, առաջին հերթին այստեղ տոպրակի մեջ դնեմ լավաշը, որ չչորանա, թող սպասի իր հերթին, իսկ ես շատ արագ պատրաստում եմ լցոնը, լցոն պատրաստելու համար նախ առաջինը թավան դնեմ գազօջախին, թավայի մեջ ավելացնեմ ձեթը եւ շատ արագ է պատրաստում ամեն ինչ, թող ձեթը տաքանա, ես շատ արագ կկտրատեմ սոխը, վերջ, սոխը կտրատեցի, լցնում եմ թավայի մեջ, անպայման մի քիչ աղ սոխի վրա հենց սկզբից տարածեմ, թողնեմ տապակվի, իսկ ես գիտեք ինչ կանեմ, կմանրացնեմ հավը, վերջ, կտրատած հավի կրծքամիսը ավելացնում եմ, տեսեք, այս ձեռքս հավոտ է, այս ձեռքով ես հավին չեմ կպել, դրա համար աջ ձեռքով եմ աշխատում, սոխը արդեն լավ տապակվեց, մի քիչ թափանցիկ է դարձել եւ արդեն ժամանակն է ավելացնել հավի կրծքամիսը, կրծքամիսը գնաց թավայի մեջ, տարածենք, հավասարաչափ տարածենք, լավ տապակվի, պղպեղն էլ, ինչպես սոխը, ինչպես հավի կրծքամիսը կտրատում եմ փոքր խորանարդներով, ես սպասեմ մի հավի կրծքամիսը մի քիչ տապակվի, հենց որ տեսնեմ վրան կեղև է առաջացել, արդեն կավերացնեմ պղպեղը, սպասում եմ 5-7 րոպե, ձեռքերս լվանում եմ, հավը լավ կարմրեց եւ հիմա ավելացնում եմ պղպեղը թավայի մեջ եւ պետք է ավելացնեմ սխտորը, այսպես սեղմեմ, որ բույրը բացվի սխտորի, մանրացնեմ, սխտորի երկրորդ պճեղը ճիշտ ասած կորցրեցի, բայց ոչինչ, մեկն էլ է բավական, սխտորը ավելացնում եմ միանգամից, հենց տաք թավայի մեջ ավելացնում եմ համեմի սերմը, որ տապակվելու ընթացքում համեմի սերմի բույրը բացվի, ահա, տապակում եմ մոտ 1 րոպե խառնելով, որ սխտորը հանկարծ չայրվի,
դառնություն չլինի արդեն պատրաստի ճաշատեսակի մեջ, ահա, եւ ավելացնում եմ եգիպտացորենը, ավելացնում եմ լոլիկը, ահա, մեկ անգամ էլ համեմենք աղով, մի քիչ աղ, սև պղպեղ, մեկ անգամ էլ ենք խառնում, եվ թավան կափարիչով չեմ փակում, տապակում եմ 7-ից 10 րոպե, այդ ընթացքում մարմանդ կրակի վրա եմ տապակում, որ չայրվի, այդ 7-ից 10 րոպեն բավական կլինի, որ լոլիկը եփվի, մի քիչ, շատ քիչ սոուս առաջանա թավայի մեջ, ինչ պետք է անեմ, բե իհարկե կլվանամ տախտակս և դանակս, կմանրացնեմ կանաչիները և կքերեմ պանիրը. Լցոնը արդեն պատրաստ է, վերջին պահին ամենավերջում ավելացնում եմ կտրատած համեմը, ահա, ոչ ինչ բույրեր են այստեղ, և խառնում եմ, սա այսպես է կարելի ուտել, բրնձի վրա, բրինձի եփել, վրան լցնել, մակարոն, հնդկաձավար, տապակած կարտոֆիլ, կարտոֆիլի պյուրե, այսպես էլ է շատ համեղ, ասենք ինքնուրույն ճաշատեսակ է, մսային ճաշատեսակ, լավ, թողնեմ, թող լցոնը սառի, և այդ ընթացքում գիտեք ինչ կանեմ, դե պանիրն էլ արդեն քերված է, սա դնում եմ մի կողմ, կարող եմ նախապատրաստել լավաշը, ուրեմն ես որոշել եմ փոքրիկ ռուլետներ անել, ասենք բլինչիկի չափի, բայց կարող եք դուք ավելի մեծ անել, կարող եք, եթե ունեք տոստեր, կարող եք տոստերի մեջ դնել առանց ձեթի, փաթաթել ռուլետները և առանց ձեթի տապակել, ինչ կարող եք անեք, կարող եք ջեռոցի մեջ եփել, ընտրությունը մեծ է, ընտրությունը ձերն է, միջին չափի լավաշի կտորներ են ինձ պետք, ոչ շատ մեծ, ոչ շատ փոքր. Ճողակը արդեն սառել է և նախապատրաստեմ թավան, միացնեմ կրակը, ձեր չէ, հա, մի քիչ ձեթ եմ ավելացնում, շատ քիչ, ոչ շատ, ձեթոտ չլինեն մեր ռուլետները, տարածեմ, թողնեմ ձեթը տաքանամ և սկսենք ձևավորել ռուլետները. Լավաշ, մի քիչ խճճողակ, մի քիչ պանիր, և փաթաթում եմ, հիմա մի քանի հատ կփաթաթեմ, այդ ընթացքում ձեթը կտաքանա և շատ արագ կսկսենք տապակել, և տապակելու ենք մարմանդ կրակի վրա, մինչև լավաշը մի քիչ ոսկեգույն երանգ ձեռք բերի, ահա, տեսեք, մի փոքր լավաշի կտոր գցեցի, սկսեց մի անգամից տապակվել, դա նշանակում է, որ արդեն ձեթը լավ տաքացել է և կարող ենք տապակել, ռուլետները պատրաստ են, տապակելուց հետո հանեցի անձեռոցիկի վրա, որ ավելոր ձեթ դուրս գնա, և հիմա տեղափոխում եմ մատուցվող ափսեի մեջ, ով այս մեկը լավաշը ծակվել է, պանիրը ծորում է, ոչինչ, ահա, տեսեք, խրթխրթան, ոսկեգույն, այս մուգ տեղերը, որ տեսնում եք, սա հրանից է, որ լավաշը ունենում է, չէ, լավ թխված տեղեր,
Վայ չուտողի։ Դե ինձ սիրելիներս, ավարտում եմ ես այսօրվա իմ աշխատանքը, ներկայացրած է բաղադրատոմսը, հետևությունները արեք ինքներդ պատրաստել, թե չպատրաստել, բայց կարծում եմ, որ շատ շատերը ամեն դեպքում կպատրաստեն։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ աննաներ, հրաժեշտ եմ տալիս ձեզ, ձեզ հետ ինչպես միշտ աննաներ, կհանդիպենք հաջորդ անգամ և նորից համեղ բան ենք պատրաստելու, իսկ մենք փորձենք, հա, երևի։ Սա քեզ, Արման ջան, ահա, սա էլ ինձ։ Ահա որ համուվամ, նախ տեղին համեմված, ինչ այնպես յուրահատուկ համ է տալիս եգիպտացորենը, համեմի սերմը, մի խոսքով, ոչ մի բան չկա, որ ասեմ, այ անհաջող էր, տեղին չէր, և ձգվող պանիրը, խրտխրտան լավաշը, այս ռուլետները ուղակի կատարյալ եմ, այնպես որ անպայման Արման ջան կամերան, այնպես որ անպայման պատրաստեք, վայելեք, մնաք բարով։